անընդհոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն ամեն մարդ որ այս աշխարհ է գալիս ծնվում է այս աշխարհում աստվածային բազմաթիվ շնորհներ ունի որ հենց իրեն պարգևել է աստված եւ սրանցից մեծագույնը այն է որ մեզից ամեն մեկը աստծո պատկերով եւ նմանությունով է ստեղծվել Դրա համար երբ որ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է կողքիններիս, մեր մտերիմների կամ անծանոթների կամ հարևանների կամ դրացիների այդ հարաբերությունը, մեզ շատ զգուշացնում է, ոնց որ ասում է Աստծուն եք սիրում, Աստծուն եք երկյուղում, այդպես էլ մարդկանց հետ վարվեք, որովհետև նրանցից յուրաքանչյուրը Աստծո պատկերը եւ նմանությունը ունեն։ Բայց փաստ է, որ մարդկանց մի մասը փոխանակ Աստծո պատկերը ու նմանությունը զարգացնեին, վերականգնեին Ադամի ու Եվայի աղտոտած աստվածային պատկերը, նրանք ավելի են հեռանում Աստծուց, ավելի անվարտավան են դառնում, ավելի ծանր հետևանքներ են ունենում նրանց կյանքը, իրենց կյանքի համար, որովհետև իրենք նախընտրում են դժոխքի տառապանքը, քան թե Աստծո հետ հավիտենականությունը վայելելը։ Սրանք մենք, որ թվարկում ենք, փաստեր են։ Բայց մի բան էլ կա, որ այս որպես մարդ Աստծո պատկեր եւ նմանություն տարբերվում են իրարից մարդիկ։ Նրանցից յուրաքանչյուրը ծննդի օրից ստանում են աստվածային յուրահատուկ շնորհներ, որոնք մենք անվանում ենք պարզ շնորհներ։ Այս պարզ շնորհների էությունը այն է, որ մեկը լավ նվագում է, մեկը լավ նկարում է, մեկը չգիտեմ, բաներ է լսում, որ մարդիկ բնականից երբեք չեն լսում։ Օրինակ, այս նկարիչներից մեկը գույները մի ճառագայթ էր տեսնում կամ մի լուսային հատված սպեկտր բաժին, որը աշխարհում ոչ ոք չէր տեսնում, որը նրանից մեռնելուց 100 տարի հետո մարդիկ, երբ որ գույները քթան, սկսեցին նայել, տեսան այս մարդը հետ ուղակի այդ գույնը տեսելա։ Մենք չգիտենք էլ ինչ կա սրա մեջ։ Օրինակ, մենք մեր կոշտ կոպիտ անտաշ դաստիարակության ռադիոյի եւ հեռուստատեսային թակավորության ժամանակ մենք կարող ենք մարդու մեջ շատ լավ բաներ սպանել մասնավոր երեխաների մեջ սա հայտնի բան է աշխարհում եւ ամբողջ աշխարհը սրա դեմ պայքարում է որպես այդ պարզ շնորհները որ Աստված ամեն մեկին տվել է դրանք շատ տարբեր են օրինակ քույրերի մեջ, եղբայրների մեջ, ժառանգների մեջ, ազգականների մեջ մենք տեսնում ենք շատ տարբեր ընդունակություններով նույն հարցին տարբեր մոտեցում ունեցող մարդկանց։ Բարեկամ են, ազգական են, նույն ծակած հարցը մեկը աշխատում է լրիվ ուրիշ ձևի լուծի, մեկը լրիվ ուրիշ։ Սրա մարդկային մոտեցումների հատուկ կամ պարս հասարակ շնորհների առկայությունն են մեզնից յուրաքանչյուրի մեջ։ Մենք երբ որ փոքր էինք, դպրոցական էինք, մեր դպրոցում կազմակերպեցին երաժշտական դասընթացներ եւ տղամարդկանց ասում էին եկեք այդ արկեստր էր, հողային նվագախումբ, այդ հողերը, բաները հնչեցրեք եւ այլն։ Ես մեր դպրոցում մի հատ տղա կար, բացարձակ տաղանդավոր էր, ամբողջ շրջանում այդ տղայի նմանը չկար, օրինակ մեր Վարդանը ջութակը սենց վերցնում է, որ նվագում է, ինքը սենց պահում էր ձեռքը ու ջութակով նվագում էր ձենը, ու իր ուսուցիչը ասում էր, որ արտակարգ երաժշտական ընդունակություն ունի։ Եսի հասարակ շնորհեր, պարզ շնորհեր, որ Աստված այս մարդուն տվել էր բարձր երաժշտական կրթություն։
բայց ի՞նչ հետաքրքիրը, նույնիսկ հայերը, մեր ազգակիցները, նրանք ովքեր Երևանում են մեծացել, շատ հայտնի երաժիշտներ չեն եղել։ Հիշենք մեր միակ այդպես շատ մեծ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանը, ծնվել մեծացել է Թիֆլիսում, կրթությունը ստացել Ռուսաստանում, որտեղ այդ իր շնորհները բացահայտվելու միջավայր կար։ Շատ կարևոր բան եմ ասում։ Ուրեմն, մենք երբ որ դպրոցում դասեր ենք սովորում, այս աղջիկներից մեկը թարս էր կտրում, ինչ էր անում, բայց իր այդ ձևաչ շորը ավելի լավ էր, քան մնացածինը։ Բայց դասատուի ուզածի նման չէր, դասատուն սրան միշտ 2-3 էր տնում։ Ասում էր, սենց կտրի, ինքը նենց էր կտրում, այմարդ ոնց գիտի, թող կտրի։ Այս երեխեն շնորհ ունեցել, որ մեր դաստիարակչական մեթոդներով մենք այդ մարդու շնորհը սպանել ենք։ Օրինակ, այդ ոնց է, որ Ամերիկայում ռեժիսոր կա, տաղանդավոր չեմ անում, նկարիչ կա, այդ Հայաստանում չկա, սա մեռել է։ Անպայման Մարտիրոս Սարյանը մեծ նկարիչ է, որովհետև ինքը արտասահմանում նկարել է սովորել, ընդեղ հայտնի է դառել, հետո է եկել Հայաստան։ Ուրեմն այդ միջավայրը, որտեղ այդ տաղանդը, այդ հանճարը կարա դրսևորվի, շատ էական է այս աշխարհում։ Ուզենք թե չուզենք էական է։ Վստահենք այդ բանին, մեր գաղափարին, մեր մտքերին, թե չվստահենք, սրանք օբյեկտիվ իրականություններ են, որոնց մեջ մենք ապրում ենք։ Բացի դրանից կա նաև երկտարակ շնորհ, որը հավատքով է տրվում մարդկանց։ Օրինակ, առաքյալը այնքան հետաքրքիր էր նկարագրում շնորհը, ասում էր աստվածային շնորհը, որ մեզ հայտնվեց, Աստծո փրկարար շնորհը, որ մեզ հայտնվեց։ Օրինակ, ես քրիստոնյաներին շատ պարզ հարցեր եմ տալիս, ուզում եմ իրենց օգնեմ, որպեսզի այս շնորհը կարողանան ընկալեն։ Օրինակ, ես թագավորները, որ արևելքից լսեցին, տեսան Աստղը Հիսուսի և եկան Հիսուսին քտնելու, չէ՞, է ինչ այդ թագավորները բանուգործ չունեին, ինչ կար ընտեղալու։ Բայց ես մի հատ ուրիշ բան եմ ասել, երբ որ սրանք եկան հրեաների թագավորի մոտ, Հերոդեսի մոտ, ամբողջ Երուսաղեմը լսեց, որ Բեթլեհեմում պետք է գտնվեն Հիսուսը, որը խոստացվել էր ծննդոցում Ադամին ու Եվային, որը խոստացվել էր Աբրահամին, Իսահակին ու Հակոբին, որի համար Աստված ձևավորել էր հրեա ժողովուրդը, որի գալուն սպասում, երգում, աղոթում էին բոլոր հրեաների սերունդները։ Ուրեմն, նայեք, արևելքի 3 թագավոր, մոգեր, որ կրոնապետ էին նաև, և հրեաները, Հերոդեսը, այս Հերոդեսի առաջին միտքը ինչ է, գտնեմ ու սպանեմ այդ մանկանը։ Ի՞նչ է, դու թագավոր ես, երեխա էլ, հիմա մի հատ երեխու դու ասա, եսի Քրիստոսն է, այնտենց աշխարհում չեմ ասում, լսել եք, թե չէ, շատերը կան, ծնվում են, վայ ասում են, սրա ծնունդը յուրահատուկ է, եսի Քրիստոս է, բանման, ոչ մեկի մեջը չի, ոչ մի թագավոր չի գալի դրան սպանի, այնքանը այնտենց գլխներից դուրս տան, այնքան շատ։ Եվ գիտեք, շատ հետաքրքիր է շարունակությունը, այս մոգերը կամ թագավորները գալիս են Հրեաստան, գալիս են Բեթլեհեմ, գտնում են Հիսուսին և տարօրինակ բաներ են անում։ Սրանք ամբողջ ունեցածը թողում են դուրսը իրենց հարստությունը, թիկնապահներին, այն վաղտվա այդ Մերսեդեսները, բաները, որոնք անունը ուխտ էր, սրանց բոլորին թողում են դուրսը պահակների հետ, մտնում են այդ հարախը, որտեղ Հիսուսն է, շատ հետաքրքիր մի գործ են անում, ընգնում են գետին, այդ երեխուն երկրպատում։
Ես հիմա մի հատ պարզ հարց ուզում եմ տամ։ Ինչ օգուտ ստացան հրյաների այդ հյուրերը, հյուր թագավորները, ինչ օգտվեցին, երբ որ երկրպագեցին Հիսուսին։ Մտածեք հիմա, ես հիմա պատասխանը կասեմ։ Մեծ մասը չգիտեն, որ նրանք քթան աստվածային կատարյալ շնորը, որ երկնքից իջել էր, որ փրկարար շնորը, եւ նրանք առաջի փրկվածները եղան տիեզերքում Հիսուսի արյունով։ Ինչ գիտեմ, Հիսուսի արյունը այդ ժամանակ թափվել էր, այո, թրպատվել էր, չէ՞։ Շատ կարևոր է, որ մենք չմոռանանք սրա, միշտ հիշենք, ուրեմն փրկարար աստվածային շնորը կարող է գա, մենք փոխանակ գրկենք այդ շնորը, փոխանակ երկրպագենք այդ շնորը, փոխանակ նրան տեղ տանք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ թագավորելու, մենք կարող ենք հերոսների նման մերժել, հրեական կրոնապետների նման մենք մահանակ հտնենք, որպեսզի աստվածային փրկարար շնորը, որ Տեր Հիսուս Քրիստոսով հայտնվեց, մի կողմ թողնենք։ Երեք հնեց էր ստացվել, որ այս մի քանի օրը եղբարակցությունում շատ մեծ հավաքներ էր, ճիշտ ասեմ, ես տենց լավ չեմ մասնակցել, բայց այդ բանից շատ հոգնել եմ, որտև հոգնում եմ այս շոքից, և հետաքրքիր մի հատ բան պատմեցին մեր հերոս քույրերի մասին, մարդիկ հերթ են կանգնել, որպեսզի հաղորդություն ստանան, այս սուպեր եկեղեցասեր քույրերից մի քանիսը գնացել մի հատ երեխու ձեռից բռնել, այդ հերթից հանել են, որ դու խոստովանությանը չես մասնակցել, մի արա։ Հետո սաղ իմացել են, որ այս երեխեն ոչ խոսում է, ոչ լսում։ Սրանք ես իրանց անգութ կրոնասիրությունով աստվածային շնորը, որ հայտնվել է բոլոր մարդկանց, և այդ մարդը, որ ուզում էր այդ շնորին հաղորդել, զրկել էր, ով են սրանք։ Իսկ ինչ ուժ է այս մարդկանց առաջնորդում, այս ինչ նախանձախնդրություն է, որ սրանց բրդում է դեպի չար գործ կատարելը։ Եկեղեցին պաշտոնյաներ ունի, սարկավագը, չեմ անում, դպիրներ, չէ գիտեք, կիսասարկավագներ, 6-7 աստիճանի, դրանք թող հոգ տանեն, այն մարդ, այդեն սուպեր դեղ է։ Մենք շատ անգամ Աստծո շնորը կարանք բրդենք, մարդուն հրենք, որպեսզի այդ շնորը, Աստծո երկնարակ այդ շնորը, որ տրված է բոլորիս, որպեսզի վայելենք, որպեսզի մարդը չկարողանա վայելել։ Մեր հերոսական ընթացքը դեպի դա է տանում, դա չարիքի սկիզբն է, չարիքը ուրիշ մի բան են ունի, որ մենք Աստված, որ եկավ ու հավատքով բնակվեց մեր սրտերի մեջ, մենք կարանք այդ Աստծո մեծագույն շնորը բրդբրդենք մեր մեջից ու հանենք։ Ես այսօր աշխատեմ մի քանի ձևեր ձեզ ներկայացնեմ, թե ոնց այս կրոնական նախանձախնդրությունը, մեր բարեպաշտական արարողությունները կարող են բրդրվել Աստծուն։ Այս շնորի մասին շատ խոսում են բոլոր, գրեթե բոլոր առաքյալները, բայց ամենից շատ իր կարճ թղթերում խոսում է Սուրբ Պետրոսը։ Լսեք ինչ ասում մարդկանց մասին։ Գովեստի արժանի ինչ կա, եթե մեղք գործելով ծեծվեք ու համբերեք։ Մարդը սրա նրա գործերին է խառնվեք, անպատվել են, կռիվ արել և այլն, կամ տարբեր բաներ է գործադրել, բայց Պետրոսն ասում է, որ մի ուրիշ բան կա, բայց եթե բարիք գործելով չարչարվեք ու համբերեք, սա Աստծո մոտ մի շնոր է։ Ուրեմն հավատացյալներին բաժանում է երկու մասի,
Քրիստոնյաներ, որոնք չար բաներ են անում եւ պատժը գալիս է որ կռիվ առնում, վիճաբանություն եւ այլն, որը մենք շատ ենք անում, բայց հավատացյալներ էլ կան Քրիստոսի անունը կրողներ, ովքեր միշտ աշխատում են բարի գործեր եւ այդ բարի գործերի համար սրանք նեղություն են կրում։ Սա ասում է Պետրոսը Աստծո մոտ մի առաքինություն է, մեծագույն շնոր է, որ Տերը ձեզ տվել է։ Քանի որ դուք այս բանի համար կանչվեցիք, Քրիստոսն էլ ձեզ համար չարչարվեց, ձեզ օրինակ թողեց, որպեսզի իր շավիղներին հետևեք։ Ուրեմն Քրիստոսի չարչարանքները մեր մեղքերի խաղության թողություն եղան։ Քրիստոսի մահը մեզ փրկություն եղավ, Քրիստոսի մահը մեզ մոտեցրեց Աստծուն եւ մենք որդեգրություն ստացանք, բայց այստեղ ասում եմ բացի դրանից, Քրիստոսի չարչարանքները, Քրիստոսի ապրած կյանքը ձեզ օրհնություն եղավ, որպեսզի նրա շավիղներին, նրա ընթացքին, նրա գործերին, այս կյանքի մեջ նրա ապրած կյանքին դուք հետևեք, Տերը թողմես առաջնորդ լինի այս բաների մեջ։ Առաջի անգամ, երբ որ ես մկրտվեցի եկեղեցում, այսինքն միակ անգամ ես քրիստոնեության սկիզբն եմ մկրտությունը, քահանան հետաքրքիր աղոթք արեց իմ վրա եւ բոլորիս վրա։ Նա մերոնը քսելով իմ ճակատին ասեց, Համլետը էլ մարդ չի, ինքը Աստծո ծառայա, Աստծո ժառանգա։ Մարդկային նոր մի սերունդի սկիզբ էր իմ մկրտություն, բայց ես չէի գիտակցում։ Մկրտությունիցս, որը կատարվել էր 24 տարեկանում, ահագին հետո, 6 տարի հետո, 5 տարի հետո, ես Աստծուն դարձա։ Այդ մկրտության ժամանակ իմ ստացած շնորը դարձի ապաշխարության ժամանակ, դարձի գալով իմ մեջ վերականգնեց Աստվածային շնորը։ Եվ ես, երբ որ անկեղծ աղոթք արեցի Հիսուսին, տեսա, որ մեջս ուրիշ մեկը սկսեց ապրել։ Ես ասեցի Համլետ, կարող է ես էլի տենց ներշնչում ա, տենց ալնում ա, չէ, ենք դեզ ներշնչում։ Ասի, ոնց իմանամ, մեջս ուրիշ մարդ կա, թե չկա, ասի, Համլետ, դու գնում ես տուն, հո հարազատների, բարեկամների մոտ, ոչ մեկին չասես, որ դու քրիստոնյա ես, տենանք իրանք իմանան, թե չէ, փորձեմ։ Երբ որ գալիս եմ տուն, մերոնք ասում են, ի՞նչ եղել, բանը չի եղել, չէ մի բան եղել, այմար բանը չի եղել, չէ մի բան երևա, քո աչքերը ուրիշ է, իմ աչքերը նույնն են, Զաքարյան Համլետ ծնված 1947-ը թվի չէ, դու ուրիշ մեկն ես, ի՞նչ մեկն եմ, ի՞նչը, չէ, չէ, բուրում են, ճավում են, ես փող, ձեն չեմ անում, ձեն չեմ անում, իրանք երբ որ նայում են, ինձ ուրիշ մեկին տեսնում են իմ մեջ, ես ձեզ ասում եմ, ես բարի լուրը, ուրախ լուրը, Աստծո փրկարար շնորը հայտնվել է, եվ այդ փրկարար շնորը մեզ ոչ է անում, ոչ միայն այդ շնորը սիրով ընդունել, հապա այդ շնորի մեջ հարկավոր է նաև աճել, օրինակ, երեխեն, որ ծնվում է, բոլորը սուրախանում են, քեֆ ենք անում, ես ենք անում, են ենք անում, մեր երեխեն, որ ծնվեց, այդ ժամանակ այտենց օրենք էր, որ բժիշկների փող էր տալի, քույրերը ամաչում էին կամ չէին, ռիսկ չէին անում, ասեն ինչ է ծնվել բան, երբ որ մենք աղջիկ ունեցանք երկրորդ երեխեն, ես այդ ժամանակ շատ փող էի ստանում, շատ շատ, ուրեմն ես բժիշկը իջել է, գնաց հետո ջերմային ասել,
մարդը մի քիչ տարօրինակ է, աղջիկա ունեց, է տղու չափ ինձ փող տվեց, հլը ավել։ Ես չեմ իմացել տղու փող է, սքանա աղջկա փող է։ Մենք այդ երեխուն ընդունում ենք որպես Աստծո շնորը, Աստված մեզ ողորմություն արե, մեզ շնոր արե այդ երեխուն տվել է։ Բայց այս երեխեն հետաքրքիր բաներ է կան։ Մենք բերեցինք տուն, քցեցինք ընդե, 2-3 ժամը մեկ աթենք տալի, ոչ մի բան չէ, երեխուն լվացնում են, լվացնում են, ջուր են տալի, այդ պատմությունները սաղդ գիտեք, որ երեխեն ղժմա բան, մաման ջուր է տալի, էլի չի հանգստանում, տատին ասում, այո մարդես երեխեն ջուր է ուզում, մի քանի կաթիլ ջուր են տալի, խաղաղում է, այդ երեխեն խնամք է պահանջում։ Ուրեմն, երբ որ մենք կարողանում ենք գիտակցել, որ Աստծո փրկարար շնորը հայտնվել է, հա, 2017 տարի առաջ Բեթլեհեմում, հիմա էլ իմ սրտի մեջ փառք Աստծո, բայց այդ շնորը հենց նենց չի եկել, որ ես ֆիքստուր գործեր անեմ, ֆոկուսներ անեմ, մարդկանց զարմացնեմ, բժշկություններ անեմ, այդ շնորը եկել է, որպեսի մեզ աճեցնի, ուզում եմ այդ տեղը կարդամ, չեմ ուզում, անգիր գիտեմ, բայց ուզում եմ, որ բոլորս այդ բանը լսենք։ Հապա աճեք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքով և գիտությունով։ Աստծո կանքը հայտնված Աստվածաշնչում, Աստվածաշնչը մեզ ասում է, ծնվելը հերիք չի, դուք պետք է նաև կարողանաք Աստծո շնորհով և գիտությունով աճեք։ Կարևոր բանն է աճը, կարևոր է նաև թե ովքեր են այդ աճողի բժիշկները, հետևողները, ծնողները։ Օրինակ մենք մտածել ենք մեր երեխեն, աղջիկը որ ծնվեց շատ փարթաներ, 4.5 կիլո էր ծնվել, արագ-արագ աճում էր, այս բժիշկները որոշեցին ֆոկուսանեն, ասին սրան անպայման պետք է պատվաստանենք, պատվաստարեցին, երեխեն 6 օր կիսամեռ մնաց։ Դու մի ասա, իմ հորաքրոջս տղեն եկավ մեր տուն, շատ բարձր, լսել էր, որ մեր երեխեն ծանր է, ոնց ասեմ ինչքաները, տես մարդ չկա էլի ստե, շատ-շատ գույով, շատ-շատ ջանով, որ մեր տունը հատակը մեր փայտից էր, քայլը մեր այդ փայտը ջարդվում, բայց շատերն էին չարդվան քայլը, չէին ջա, վերջը հսկա մարդ էր, սրա երեխեն 6.5 կիլո էր ճոմես, սրանք էր տղեն էր իրան նամանը տենց բոյով էր շատ, հերս ասում էր դրնով ներս չի մտնի, ու ըտենց է գնոց ետենց է միատ աղջիկ էին առել, ես աղջիկն էլ 6.5 կիլո երեխա էր ունեց է, ես երեխում պատվաստանելն ու մերնելը մեկ երեխ է, սրանք դե ես իմ շուն ու գելեին էլ իմ բարձր պաշտոնյա կամիսիային պահանջ է, Մոսկվայից եկել էին, այդ պատվաստի նյութը քննել էին, տեսել էին, էսի պատվաստ չի, էսի թույն է, ուրեմն այդ պատվաստի գործարանում, երբ որ պատվաստը գալիս է պատրաստ, բանը մանրեներ են, որ ողջ են, վերջում դրած է մի հատ սարք, որը այդ մանրեներին պետք է սպանի, այդ սարքը չի աշխատել, 36-ը երեխա Հայաստանում, Երևանում մահացան, ու ոնց ասեմ, մենք սեն շվարել էինք, մեր երեխեն մենում է, բժիշկները գալիս են մեր վրա գոռում-գոռում գնում, ես բժիշկին ասեմ, լսի, ես քրիստոնյա մարդ եմ, ի՞նչ կլինի, թող ստեից գնա, ես քեզ պարկում ես դուս, եկե մեզ ասում ա, գիտես ինչ ասում բժիշկը, ասում ա, ձեզ ի՞նչ ա եղել ձեր երեխեն մեռնի, կլացեք կանցնի, իսկ մեզ պատասխանատվության պետք է կանչի, այ մարդ եկել ես մամայի պապայի մոտ, ես ի՞նչ ես խոսում, վերջը, ես ի՞նչ եմ ուզում ասեմ, Աստծո շնորհքով ճիշտ աճելը պահանջում է ծնողների հոգատար և ճիշտ վերաբերմունքը։ Երկրորդ, Աստծո շնորհով աճելը նշանակում է հոգաբարձուների, հա, ղեկավարների ճիշտ ընտրությունը, օրինակ մենք
Մեր ձեռքը ունենք առաքելական Սուրբ Եկեղեցու դավանանքը, վարդապետությունը, հազարավոր տարիներ ամպեր են եկել գնացել, քամիներ են փչել, եւ Աստված մեզ ցույց է տվել, որ այս դավանանքը, վարդապետությունը հազարավոր սուրբեր աճեցնելու համար օգտակար է եղել։ Մենք կարող ենք այս շնորհքը վերցնել եւ օգտագործել, եւ սա Աստծո փրկարար շնորհն է։ Բայց Պետրոս առաքյալը ես վերջում շատ հետաքրքիր բան է անում։ Ուրեմն դուք սիրելիներ, առաջվանե իմանալով զգուշ եղեք, որ չլինի թե անօրենների խաբեությունով բռնված ձեր հաստատությունից ընկնեք։ Մեզից ամեն մեկը Քրիստոս Հիսուսին վեմի վրա, բայց մարդիկ նախանձից, չարությունից կամ սատանայից դրդված ուզում են այդ հաստատությունից մեզ գլորեն։ Դրա համար պետքա, որպեսզի մենք աճ ունենանք, աճեք մեր Տերու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհով եւ գիտությունով, նրան փառք հիմա մինչեւ հավիտյանս ամեն։ Այստեղ Աստծո խոսքը մեզ սովորացնում է բալասի հավասարակշռության մասին։ Ուրեմն Աստծո շնորհն եկել է, մենք պիտի աճենք, մենք վախենալու բաներ ունենք, մենք Աստված գիտակից մարդիկ ենք, մեզ խելք է տվել, եւ այսօր պիտի հասկանանք, որ ես հորս օրինակը էլի եմ բերել, հիմա էլ բերեմ։ Հերս 1980 թվականին իր հուշերն էր գրում, 1920 տարի, 60 տարի առաջվա իրան լսած խոսքերը, ասում էր, չեմ հիշում, ամբողջ ճառը հիշում ալեր, վատ ազգում, ես մի բառը, ես էր թե մի երկու բառը ամբողջ ճառի մեջ չէր հիշում, ու վատ էր ազգում, ասում էր, ես ինչ հիշողություն ունեմ։ Քուրերս, աղբերս, որ ինձնից շատ շատ մեծ էին, ասում էին, այ հեր, մենք երեքվա եղածը չենք հիշում, ինչ ենք երել, ինչ ենք խոսել, դու 60 տարի առաջվա մարդու ճառը։ Ուրեմն մեր հիշողությունը ուզենք թե չուզենք, այսօր շատ այդքան էլ լավ չի։ Այն օրը ռեկլամ եմ լսում, մեր փուճուրը, որ 1.5 տարեկան է, շատ այդ հեռուստատեսային հաղորդումները չի սիրում, բայց սիրում է ռեկլամ։ Հենց ռեկլամ են, մի ասնա, թռնեմ, պարեմ, պարեմ, 1.5 տարեկան խոսալ էլ չգիտի։ Ես ինչ եմ այդ ռեկլամ ինչ ասում, այդ փոքր հեռախոսներ կա երեխեքի ձեռը, որ ստենում են, սա խանում են մեզ ցույց տան, չէ, որ իրանք ենց հեռախոսում են։ Ասում է, ինչ եք խոսում, դուք այսքան փող տվեք, մենք ամեն օր 100-ից ավելի ալիքներ ցույց կտանք այդ հեռուստացույցով։ Այն մարդը հեռուստացույցի էկրան, ահա, գին մեծ է, այդ նայելուց ենք քորանում, բայց փոչորի մեջ դու նայես, այդ 100 ալիքը մինչև ստուգես ինչ են ցույց տալի, այնա դու պատրաստի քոր կլնես, հիշողությունը տել, ամբողջ մտածողությունը տել, կփչանա, կամ հայերեն ասած վարի կգնա։ Այստեղ մենք տեսնում ենք աճելու ժամանակ երկու հավասարակշռություն կա։ Առաջինը գիտելիքը։ Մենք այսօր գրագետ մարդիկ ենք, լավ բաներ ենք կարդում, լավ գրքեր ենք ասում, առաջարկում ձեզ, որ դուք կարդաք, Աստվածաշունչ ենք մենք կարդում, բայց մի քիչ հետո մոռանում ենք, անկեղծ ասենք, չենք կարող հիշենք։ Բայց Աստվածաշունչը մեզ ասում է, դուք մի վհատվեք, Սուրբ Հոգին ձեր միտքը կգբերի, դուք աշխատեք այդ լավ տեղերը գծեք, արթակ, Պետրոսի երկրորդ ուղերձի վերջի տողն եմ ես կարդացել ձեր համար։ Ուրեմն գիտելիքը լավ բան է, Աստծո մասին գիտելիքը շատ լավ բան է, բայց Պողոս առաքյալը մեզ հաստացի ինչ ասում, դուք գիտեք, հա, ասում է, նենց ասում, որ ես ու դու լավ գիտենք, իմանալը գիտելիքը ինչ անում, հպարտացնում, ես գիտեմ, Վարդանը չգիտի, պահ, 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 գիտելիքը Աստծո մոտ զրոյական բանն է, շատ հետաքրքիր բան է գիտելիքը։ Աստվածաշունչը գիտելիքը պիտի օգտագործի
որպեսզի մենք կարողանանք Քրիստոսով աճել։ Սրա համար է գիտելիքը։ Ես մի հատ գիտելիք պատմեմ, որ մենք չունենք։ Ես վախում եմ, որ ես մի քանի ամիս է էլի սրանք այդ սոցիալական քարտեր 666 գցեն մեյդան, որտեղ մոդաներ են գցում, ժողովրդը քիչ է զբաղվում։ Այդ 666-ը շատ լավ ժողովրդին տենց ուղկանով ոնց էլ բռնել։ Երբ որ այդ խոսակցությունները եղավ, մեկ կաթողիկոս ունենք, վեր կացավ, ասեց, ըտե տենց բան չկա, ների հետ կապված խնդիր չկա։ Մերոնցից ոմանք գնացին ցույցեր արին, միտինգներ արին, էսյան, որ դա ների ոգին ա, բան ա, բայց հետո իմացանք այդ ցուցարարներն էին սոցիալական քարտ վերցրել, որովհետև թոշակը ուղղակի չէին տալիս։ Հարցի էությունը ինչը, բայց մենք հասարակ ձև ունեին, մեր ղեկավարը ասում ա, հավատայինք էլի, կամ Համլետը էլի, մի քիչ մաթեմատիկա գիտի, մի քիչ ֆիզիկա գիտի, լավ, մի քիչ գիտի, որ դե ներին կնիքը չկա, մենք չենք կարող իրար վստահել։ Աստված մեզ հատուկ մարդիկ ա տվել, որպես մեզնից իմաստ ունեն, մեզնից կելոք են, մեզնից փորձառու են, որպեսզի այս մարդկանց չարհամարենք և կարողանանք փուչ բաների, դատարկ բաների, անիմաստ բաների հետևից չընկնենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն շատ կարևոր է աստվածային շնորը, որ եկել է մեր մեջ հայտնվելը, որպեսզի մենք պարապ ու դատարկ չգնանք ու գանք, այս շնորը պարապ չանցնի մեր վրա։ Կարող է աստվածային շնորը դատարկ ու պարապ լինի։ Այո, նույնիսկ կարանք մենք այդ աստվածային շնորը վատ բաների վերածենք։ Ագոպոս Սարաքյալը ասում էր, այդ շնորը դուք կարաք անառակության վերածեք։ Օրինակ, Աստված ինձ հանճարը տվե, տաղանդը տվե, իմաստությունը տվե, խոխանակ ես այդ Աստծո փառքի համար գործածեմ, ես առևտուրի մեջ մարդկանց խաբելու, ֆռցնելու համար եմ գործածեմ, ոնց որ մեր շատ անունով քրիստոնյա հերոսներ այսօր անում են Երևանում, Հայաստանում, շատ վատ բաներ են արել, իրանց գլխից մեծ 100,000, 200,000 դոլար պարտքեր ունեն, սրանք եկեղեցու հովիվներ են, ինչ հովիվ, ինչ եկեղեցի, ինչ հավատ, Աստված քեզ ասել ա գնա տենց բաներ արա, եսի Աստծո շնորը անառակության վերածել ա, ուրեմն Աստված մեզ հանճարա տվե, գիտությունա տվե, տաղանդա տվե, որպեսի իրա փառքի համար գործածենք, ոչ թե այլանդակությունների, ապուշությունների համար։ Մի բանով էլ ավարտեմ, թե մի քիչ երկար էր, ասի կարող եմ բանանեք, շոգեք։ Երկրորդ բանը, որ հրամանը շնորի համար մեզ տրված է, Աստված մեզ ասում է Համլետ, սիրելի եղբայրներ և քույրեր, զորացեք, ուժովացեք Աստվածային շնորով։ Ես ի՞նչ է։ Նշանակում է այդ շնորը իմ մեջ ենա, ես որտեղից կարամ այդ շնորը վերցնեմ, և այդ շնորը մեզ ուժականություն է տալի, որպեսի մենք կարողանանք ներգործենք մեր զգացմունքները ճնշելու համար, արտաքին հարաբերությունների, արտաքին միջավայրի մեր առջև ծառացած խնդիրները չարի առաջ բերած արհեստական և բնական աղետները կանխելու համար, այս աշխարհի ընթացքով չընթանալու համար, Աստված մեզ հրաման է տալի, ասում է դուք զորացեք այս աստվածային շնորով։ Վերջին բառը, որ շնորի մասին ուզում եմ ասեմ, սա է, ամեն տուրք երկնային պարք է վերուց է տված, ուսի փաստը։ Մենք մի հատ իմ քերուս տղան, մի քանի տղաներ, սրանք այս Երևանը չտենալու համար թողին գնացին ստեղից։ Սրանց տղան ես նոր էի դարձել եկել, քանի
Երկու շաբաթ քարոզի չգնացես, Երևանյան լճով ման էին գալ, երեխուն գետը քշե տարել էր։ Իսկ ինքան ակուրատ երեխա էր։ Ուրեմն էս հեղկերը, հողկերը կշտել էր, ծալել էր, մտել էր Զանգու գետը։ Զանգուն սկսում է բարձանալ, էս երեխեն ինքան է վախում այդ հեղկերը, շալվարը չթրջվի, ակուրատն երեխա էլ է։ Սաղ ասում են փախի, արի, Էսյանենյան բան, էս երեխեն կամացա գնեմ, որ շորը չթրջվի, ջուրը քշե տարել էր։ 21 թե 23 երրորդ օրը, հիմա չեմ հիշում, թե 40 քանի օրը, սրանք քթան լիճը իջացրեցին։ Հերս գիտեք, բանվոր մարդ է եղել, ասեց ես պիտի գնամ, ես Դեմրճաններով էլ, կարծեմ Դեմրճաններ, գնամ սրա մոտ, ասեմ լիճը իջացրեց, սաղ ծիծաղել էին վրեն, ասել էին հիմա լիճը չի կարելի իջացնել, բան, ասեց ախր երեխա է, տվեսի գնացել էր, ասել էր Թոմյա դիմում գրի, ես տենց լավ էր էլի գրավոր խոսքից, ազդվել էին, լիճը սկսեցին իջացնել, մենք ինչքան մանեկանք չկար երեխեն, բայց ինչ-որ մի պահ էր եկել, որ լիճը որ իջել էր, այդ տիղմի մեջ էր մխրճվել։ Ես ինչ եմ ուզում ասեմ, երբեմն Աստված մեզ այդպես դրական շնորհներ է տալի, որոնք կարան խելակորույս լինեն, կործանարար լինեն մեզ, եթե դրանք ճիշտ չօգտագործենք մեր կյանքի ոլորտներում։ Օրինակ, ես ուզում եմ աղոտ քանեմ։ Ես ոնց կարամ աղոտ քանեմ, երբ որ ես մեղավոր մեկն եմ։ Նարեկացին շնորհալին լսել եք, մեղքի մասին ինչ ասեմ, պիղծ եմ, ես եմ, են եմ, չէ, չեմ ուզում կրկնեմ, բոլորը տանգին դիտեք, բազմամեղ եմ, բայց մենք երբեմն մեկին ասում ես, ես ինչ բանը սխալ ես անում, ասում հա, աչքերդ կհանեմ, քեզ սաղի մոտ կխայտառակեմ, ես մեղավոր եմ, բա ինչ էիր, դու կայնում սաղիս հետ ասում էիր, հա, մեղավոր եմ, ես ինչ սուրբ ես դու եկել, մեր մեղավորների մեջ ես ապրում, ես չեմ կարող աղոտ քանել Աստծո, և Աստծո անունը ինչ է, գիտենք, ասում է, այդ գահը, որտեղ Աստված նստած է, շնորհքի գահն է, այսինքն ձրի մեզ պարգև տվող Աստծո գահն է, և մենք կարող ենք բարձրանալ, հասնել, մոտենալ ու շնորհք ու ողորմություն ստանալ այս կյանքի մեջ ապրելու, հարատևելու, մեղքի սատանայի դեմ մարտանչելու, այս աշխարհային օրենքների մեջ չհարատևելու, նրանց հակառակ մնալու այս զորությունով։ Աստծո շնորհի մասին խոսալը շատ հեշտ է, մի քիչ հիշողություն, մի քիչ սերտողություն կարող ես խոսալ, բայց մի բան շատ դժվար է, դա Աստծո շնորհը չվերափոխելն է ուրիշ մի բանին, Աստծո շնորհի մեջ մնալն է, որ մեր կյանքի ամենակարևոր բանն է, Տերը թող մեզ առաջնորդի։ Այդ գահը շնորհի ուզում եմ կարդամ։ Ինչ որ է ասում առաքյալը, մենք մի քահանայապետ ունենք, որ կարող է մեր թուլությունները, տկարություններին կարեկից լինել, եթե խոստովանում ենք, ինքը ասում է, ինքը հասկանում եմ ձեզ, դու թույլ եք, տկար եք, կարեկից ինչ է, գլխի եմ, որ դուք ախմախ եք, անպետք եք, ես եք, են եք, Աստվածը տենց է մեզ ասում, նաև ասում է, ինքը ամեն կերպով փորձ առած է մեզ նման, բայց առանց մեղքի, հետևությունը ինչը, ուստի համարձակությունով մոտենանք շնորած գահին, որպեսի ողորմություն ընդունենք, շնորհ գտնենք, պետք եղած ժամանակ մեզ օգնելու։ Այդ շնորած գահը, որ բազված է Աստված երկնքում, մեզ ասում է, մի վախեցեք, ինչ որ եք, եկեք մոտենանք,
ողորմություն ու շնոր կընդունենք, որովհետև մենք առօրյա կյանքում, ամենօրյա կյանքում դրա կարիքը ունենք։ Տերը թող մեզ օրհնի։ Վերջացնելով ուզում եմ մի հայտարարություն էլ անեմ։ Այս շնորը ծրիա, փողով չի, բայց այս շնորը մերժելը մեր գործերն են, մեր հանճարն ու տաղանդը կարող ենք աստծո գործերը պրտպրտել, շնորած գահը մեզնից հեռացնել։ Ինչ գիտեմ, որ սա իրականը։ Օրինակ ասում է, իրար հետ հավաքվելը մի թողեք։ Օրինակ հիմա մի քիչ հետո մենք աղոթք ենք, չէ՞, կանգնելու։ Ինչ կարիք կա, ես տունը աղոթում եմ, հարևանիս հետ աղոթում եմ, ինչ կարիք կա ես այստեղ էլ գամ, աղոթեմ, հավաքվեմ, ի՞նչ է։ Շատ մեծ բաներ արդյունք, ուզում եմ Աստծո շնորի մի փոքր մասը պատմեմ, մենակ մի վախեցեք այս բաները լսելուց։ Օրինակ Պետրոս առաքյալը ասում է, Համլետ, Սատանան քո չորս կողմը մռնչացող առյուծի նման պտտվում է, որ ձեզ կուլ տա, հիշում եք, հա՞։ Այսինքն առյուծ տեսել ենք էլի, այդպես բան չի, որ ասեմ կատու չի, կատվազգի առյուծը, բերանը բացած, մռնչալով, սենց կողքերը ստռում է։ Երբ որ մենք հավաքվում ենք աղոթքի, առյուծը փախած է, չկա։ Իրա շեֆը կարա մեր մտքի վրա ազդի, բթացնի, հիմարացնի, Աստծո խոսքը գա վերցնի տանի, որ մենք չմնանք, բայց մենք միշտ պիտի հիշենք, որ Աստված հավատարիմ է, ինքը այդ խոստումները տվել է և ինքը այդ խոստումները պահում է։ Եվ մենք տեսնում ենք մարդիկ, որ գիտելիք ունեն, բայց կիրառելուց տեսնում ենք չունի։ Այդ գիտելիքը շնորով չի ներգործում իր կյանքի մեջ, որպեսի պտղաբեր լինի։ Տերը թող մեզ Քրիստոսի անունը կանչելու և այդ կատարյալ հայտնված շնորը մեր մեջ մեծարելու, այդ շնորի մեր գործերով նրա ընդարձակելու, նրան հակառակ չմնալու, նրան պատ բաների չվերափոխելու շնորհ քանի, Տերը թող մեզ ողորմություն անի։